Մհեր Մկրտչյանի հուշերը մոր մասին։ Մորս մեջ ինձ նման մի քիչ հումոր, մի քիչ էլ թախից կար։ Երբեք չհիվանդացավ, երբեք, էլ անկողին ընկնել չեմ ասում, նույնիսկ գլուխ ցավել չունեցավ։ Հետաքրքիր է, նրան մազերն արձակած չեմ հիշում, միշտ գլխաշորով էր։ Չեմ հիշում նաև նրան ուտելուց, այնպես էր ստացվել, որ մի սեղանի շուրջ նստել չկար։ Իմ նկարահանումները լինում էին տարբեր ժամանակ, տարբեր քաղաքներում։ Մի օր հոգնած եկա տուն, գիշերը ժամը 3-ին արթնացրեց ինձ, ապշեցի։ Մայրս, որ առավոտ 8-ին չէր ուզում արթնացնել, ասաց, ինձ տար, ուր, հիվանդանոց, գնացինք, առավոտյան մատից արյուն պիտի վերցնեին, նստել էր տարիքով մեծ հիվանդի կողքին, շպիտը դեմքին և կամաց իրեն հրում էր դեպի այդ մարդը։ Տեսնեմ ականջին ասում է, դու գիտես, ես Ֆրունզիկ Մկրտչյանի մաման եմ, բուժքույրը եկավ, մատից արյուն վերցնելու, ասաց, մի րոպե, աղջիկ ջան, դու գիտես ես ով եմ, Ֆրունզիկ Մկրտչյանի մաման եմ, գիտեմ, ոնց չգիտեմ, դե որ գիտես, նայի, հա, քննելուց բժիշկը կրկնում էր, ինչ լավ է, այ ինչ լավ է, որ ինքը հասկանա, որ ամեն ինչ լավ է, պարզվեց, որ ուռուցք ունի։ Հիվանդանոցում ասացին, որ պիտի վիրահատեն, վիրաբույժին հարցրեց, դուք գիտեք ես ով եմ, ես Ֆրունզիկ Մկրտչյանի, գիտենք, վիրահատեցին։ Մի օր միջանցքում կանգնած եղբայրս բղավեց, ապեր, արի, մաման հայացքով քեզ է փնտրում։ Ես գնացի ու առաջին անգամ տեսա նրա մազերը արձակած, պարզվեց մազերը գանգուր են, մաշկը ավելի էր սպիտակել, շատ գեղեցիկ էր։ Փնտրեց ինձ, տեսավ, նայեց երկար, բազմիմաստ, ծպծպացրեց ու աչքերը փակեց։ Ինձ թվաց, թե միտքն այն էր, թե առանց ինձ ինչ պետք է անես։ Մի քիչ էլ վատ բան մտածեցի։ Այ տղա, բա ես կարծում էի դու ամենազոր ես, ես գնում եմ, ու գնաց։ Հիշեցի, որ մորս երբեք չեմ համբուրել, ում ասես համբուրել եմ, իսկ մորս ոչ։ Երբ մայրս հեռացավ, եկանք տուն, ես սգում էի, Պարույր Սևակն էլ միշտ հետս էր, ինչ-որ բանի վրա ես սկսեցի արտասվել, Պարույրը ականջիս ասաց մի արա, ինչու, ամբողջ կյանքդ հուզվելու ես, մայրն այնպիսի բան է, որ մինչև կյանքիդ վերջը հիշելուց պիտի հուզվես։ Հիմա երբ ինձ մի վատ բան է լինում, կամ ինչ-որ մի բան չի ստացվում, անհաջողություն, դժբախտություն, ես գիտեմ, որ ինքը տեսնում է ու անմիջապես մի ուրիշ լավ բան է լինում։ Ես գիտեմ, որ նա միշտ ինձ հետ է, մենք միշտ միասին ենք։